Բարև ձեզ, լրատվական ռադիոյի եթերում Թարմ ուղեղովն է։ Այսօր մեր հաղորդման հյուրն է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի Երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Էդուրադ Իսրայելյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Լիլիթ Հարությունյանն եմ։ Պարոն Իսրայելյան, Կառավարության որոշմամբ հողատարածք է հատկացվելու Հայկական Կարիտաս ընկերությանը, Հաշմանդամություն ունեցող կամ սոցիալական խնդիրներ ունեցող ընտանիքների երեխաներին, Երեխաների համար, քաղաք կառուցելը։ Այս նախաձեռնությունը դեմ են արտահայտվում մի շարք հասարակական կազմակերպություններ։ Ի վերջո, հաշմանդամություն ունեցող երեխաների համար քաղաք կառուցելը մարդասիրական նախաձեռնություն է, թե խտրականության դրսևորում։ Իրականում նպատակը բարի է եղել, այսինքն աջակցել հաշմանդամություն ունեցող երեխաներին, սոցիալական խոցելի խմբերին պատկանող երեխաներին, սակայն իրականում ինքը ունի խտրականության բազում տարրեր։ Ինչում են դրանք կայանում։ Երեխաներին հավաքում են հանրապետությունով մեկ, եթե չեմ սխալվում, ծրագրով նախատեսված է մոտ 600 երեխաների եւ նրանց ընտանիքի անդամների հավաքել այդ նոր կառուցվող քաղաքում, ինչը նշանակում է, որ այսպիսի մի փակ տարածք է դա դառնալու, որտեղ որ լինելու են հիմնականում հաշմանդամություն ունեցող երեխաները։ Իրենք կտրվելու են իրենց բնական միջավայրից, իրենց այն համայնքներից, որտեղ որ ապրել են երկար ժամանակ, եւ հավաքվել են միտեղ, որտեղ հիմնականում հաշմանդամություն ունեցող երեխաներ են լինելու, այսինքն դա որևէ կերպ չի նպաստելու նրանց ներառմանը, եւ սենց մի խարան է դառնալու, եւ այդ բնակավայրն էլ ինքն էլ ես վստահ եմ, որ ունենալու է ինչ որ տհաճ մականուն, դա հաստատ չի նպաստում ներառմանը։ Մեկնաբանվում է, որ քաղաքը երեխաների համար ապահով միջավայր է ստեղծելու, կրթություն ստանալու, զարգանալու համար։ Ստացվում է, այն քաղաքները, ուր մենք ապրում ենք, այնքան էլ ապահով չեն երեխաների համար, երեխաներին հարմար չեն, մեծերի համար են։ Այսինքն Երևանը, Գյումրին, հանրապետության մյուս քաղաքները, որքանով են երեխայակենտրոն։ Գիտեք, երեխայակենտրոն դա մի մեծ գաղափար է։ Օրինակ UNICEF-ը ունի, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը ունի երեխայակենտրոն, քաղաք սկզբունքը, ծրագիրը, նախագիծը, որը արդեն իսկ իրականացվում է 35 երկրներում, եւ երբ որ մենք իմացանք այս ծրագրի մասին, մի հատ ուսումնասիրեցինք նաեւ UNICEF-ի այս նախագիծը։ Իրականում երեխայակենտրոն ինքը չի նշանակում առանձին բնակավայրի կառուցում, ինքը նշանակում է, որ պետությունը, մարդիկ, համայնքները, կազմակերպությունները բոլորը միասին այն համայնքներում, որտեղ ապրում են երեխաներ, անկախ նրանից, թե իրենք ունեն հաշմանդամություն կամ չունեն հաշմանդամություն, նրանց համար փորձում են այդ բնակավայրը դարձնել ավելի երեխայակենտրոն։ Ինչպես են դա անում։ Այո, կառուցում են, այո, կառուցում են, կարևորագույն հարմարեցնում են նախ, այո, դա շատ կարևոր է, որ հարմարեցնում են հաշմանդամություն ունեցող երեխաների կարիքներին, սակայն նաև ամենակարևոր սկզբունքներից մեկը, երեխաներին ընդգրկում են որոշումների կայացման գործընթացում, դա շատ կարևոր սկզբունք է, որ հետո երեխաներին պահում են իրենց համայնքում, նրանց չեն մեկուսացնում, նրանք շարունակում են ապրել իրենց ընտանիքների հետ, շարունակում են շփվել իրենց ընկերների հետ, ովքեր որ չունեն որևէ խնդիր առողջական, իրենց քույրերի, եղբայրների հետ, իրենք ապրում են իրենց բնական միջավայրում, չեն կտրվում այդ միջավայրից, իսկ տանել առանձին մի բնակավայր, նույնիսկ այդ բնակավայրում ստեղծելով իդեալական պայմաններ, միևնույն է, նրանք մեկուսանալու են։ Երեխայակենտրոն քաղաքի կարևոր բաղադրիչներից առանձնացրիք որոշումներ կայացնելու իրավունքը, խոսքի ազատություն, կարծիքի ազատություն։ Հետաքրքիրն այն է, որ կառավարության դիմաց այս նախագծից դժգոհողների մեծ մասը հաշմանդամություն ունեցող, հենց այսինքն շահառու մարդիկ են, եւ իրենք պոտենցիալ շահառուներն են, եւ իրենք դեմ են արտահայտվում եւ չեն ընդունում այս ծրագիրը կտրականապես եւ առանձնապես իրենց հետաքրքիրը չէ ինչ փոփոխություններ կլինեն։ Այո,
Այսինքն մեծ հաշվով իրենց համար ստեղծվում է մի բան, որը իրենք չեն ընդունում, այս դեպքում մարդու իրավունքների տեսանկյունից խոսքի ազատությունը հաշվի չի առնվել, կարծիքը չի կարևորվել, ոնց է այդպես ստացվել, որ արվում է մի բան առանց հարցնելու, որքանով են իրենք դրան կողմ։ Ճիշտ ասած, քանի որ սա կազմակերպության նախաձեռնություն է, ես չեմ կարող ասել, թե ծրագրի մշակման փուլում իրենք ինչ քայլեր են արել, միգուցե խորհրդակցել են որոշ հաշմանդամություն ունեցող անձանց կամ կազմակերպությունների հետ, սակայն այն կազմակերպությունները, ակտիվ կազմակերպությունները, որոնց ես եմ ճանաչում, իրենք բոլորը միահամուռ ասում են, որ իրենք տեղյակ չեն եղել այս նախագծից և որևէ կարծիք չեն տվել, և շատ կարևոր է, որ նաև դա միջազգային սկզբունք է, եթե ուզում ես հաշմանդամություն ունեցող երեխայի անձի համար ինչ-որ մի բան անել, սկզբից իրենց հարցրա, դա արդյոք դա իրենց պետք է, ինչպես են իրենք ցանկանում, իսկ այս դեպքում, որքանով ես տեղյակ եմ, չեն հարցրել, կամ գոնե են իմ ճանաչած կազմակերպություններին չեն հարցրել, ինչ է նորից խնդրահարույց է։ Լավ, անգամ եթե նախատեսվում է, որ 600 երեխա պետք է շահառու լինի, անգամ եթե գտնեն 600 համաձայն երեխայի, այս դեպքում տարիներ կապրեն այդ երեխաները այդ միջավայրում, բա հետագայում այդ ռիսկերը ոնց են կանխում։ Այո, դա չկար, ես ծանոթացել եմ ամբողջությամբ ծրագրին, որևէ հետագա քայլերի մասին չկա, բայց նույնիսկ մենք չենք էլ նայում հետագա քայլերը, որովհետև հենց սկզբից սկիզբը երեխաներին բերել, կտրել իրենց բնական միջավայրից և բերել ինչ-որ մի նոր բնակավայրում բոլորին բնակեցնել, դա հենց ինքը խախտում է արդեն երեխայի իրավունքը։ Տեսեք, մենք վավերացրել ենք երկու միջազգային փաստաթուղթ, ՄԱԿ-ի կոնվենցիաներ, մեկը երեխայի իրավունքների մասին կոնվենցիան է, որը Հայաստանը վավերացրել է 1993 թվականին դեռևս, մյուսը հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության մասին կոնվենցիան է, կարծեմ 2010 թվականին ենք վավերացրել, երկու կոնվենցիաներն էլ հստակ դրույթներ են պարունակում, որտեղ ասում են, թե ինչ քայլեր պետք է ձեռնարկի պետությունը։ Օրինակ, հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիայի 19-րդ հոդվածը ասում է, որ հաշմանդամություն ունեցող անձինք, այդ թվում երեխաները, պետք է ապրեն իրենց համայնքում, նրանք չպետք է կտրվեն համայնքից, և բոլոր աջակցությունը, որը պետությունը պատրաստվում է տրամադրել հաշմանդամություն ունեցող անձանց երեխաներին, պետք է այդ համայնքում տրամադրվի։ Հիմա տեսնում ենք, որ ճիշտ հակառակն է լինում, կարծում եմ, որ էլի սա ճիշտ չէ, սա պետք է փոխվի։ Նախատեսվում է, որ քաղաքը ունենալու է 20 միլիոն դոլարի ներդրում, բավականին մեծ գումար, անզեն աչքով այդ ներդրումը կարելի է համայնքների մի քանի համայնքի կյանք բարելավել։ Երեխաների իրավունքներն իրացնելու համար ոչ միայն բարոյական նկարտուններ են, ցանկություններ են պետք, այլ նաև շատ ուղղակի ֆինանսական միջոցներ։ Երեխաներին ուղված հանրային ծախսերի գնահատումը ճիշտ քաղաքականությամբ է իրականացվում։ Տեսեք, դեռևս մենք չունենք հստակ գնահատված, թե պետությունը ինչ մեթոդաբանությամբ է երեխաների համար, երեխաների կարիքների համար գումարներ տրամադրում, շատ տեղերում դա իներցիոն սկզբունքով է լինում, շատ տեղերում ուղղակի երբ որ նոր ծրագրեր են ավելանում այդպես, բայց կան երկրներ, որտեղ որ կա հստակ մեթոդաբանություն, և կարծեմ վերջերս ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը մի փորձնական ծրագիր էր իրականացնել, որպեսզի տեսնի, թե ինչպես է, ինչքան ֆինանսական միջոցներ է հատկացվում հենց երեխաներին, որովհետև կան շատ ծրագրեր, որոնք ուղղված են նույն ծրագիրը ոչ միայն երեխաներին, այլ նաև մեծահասակներին, կան անձ հաշմանդամություն ունեցող անձանց, և մի փոքր դժվար է դա առանձնացնել, տեսնել, թե այդ հատկացված միջոցների որ մասն է ուղղվում երեխաների կարիքներին, բայց կարծում եմ, որ պետք է դա փոխվի, որովհետև արդեն իսկ շատ զարգացած երկրներ առանձին մեթոդաբանությամբ գումարները տրամադրում են երեխաներին, և հետո շատ հեշտ է լինում հաշվել, թե օրինակ հնա քանի տոկոսն է ուղվում երեխաների իրավունքների պաշտպանությանը։ Երբ նայում էի UNICEF-ի այդ ֆինանսական գնահատման հետ կապված,
Այնտեղ նշվում էր, որ հիմնական գումարը ուղղվում է երեխաների առողջական և կրթական կարիքների լուծմանը և ամենաքիչը երեխաների մասնակցությանը։ Երեխաների մասնակցությանը երկրի կյանքին, պետության կյանքին և առաջին անգամ մեծ հաշվով թավշյա հեղափոխության օրերին երեխաները կարծիքի արտահայտման հնարավորություն ստացան։ Բարոյական հարթակում երեխաներին ընկալելու, երեխաներին կարևորելու, իրենց խոսքը լուրջ ընդունելու հարցը ինչպես կարելի է կարգավորել։ Մենք իրոք շատ լավ հարց տվեցիք, մենք իրոք այս խնդիրը ունենք, մեր մոտ շատ դժվար են հաշվի առնում երեխայի կարծիքը, և նույնիսկ մինչև վերջին սահմանադրության վերջին փոփոխությունները, նույնիսկ սահմանադրության մեջ չկար որևէ հոդված, որով ասենք կարգավորվեր այդ խնդիրը։ Բարեբախտաբար սահմանադրությունը նոր հոդված ավելացավ, որը ասում է, որ երեխայի կարծիքը անկախ նրա տարիքից, ինչը շատ կարևոր է, պետք է լսել նրա զարգացմանը և հասունությանը համապատասխան և հաշվի առնել։ Հիմա օրենսդրական մակարդակում արդեն բավականաչափ առաջընթաց ունենք, այդ որոշումից հետո սահմանադրական դատարանը որոշում ընդունեց, որտեղ որ ասում էր, որ նախկինում օրենսդրության մեջ մեզ մոտ ասում էին 10 տարեկանից բարձր երեխայի կարծիքը պետք է լսել, հիմա այդ 10 տարեկան սահմանափակումն էլ դուրս եկավ, բայց իրոք շատ քիչ պետական մարմիններ ունեն օրինակ երեխաների խմբեր, խորհրդատվական խմբեր, որոնց հետ աշխատում են օրինակ որևէ կարևոր նախագիծ քննարկելու ժամանակ, և մենք դա կարևորելով, մարդու իրավունքների պաշտպանը կարևորելով, մենք հիմա UNICEF-ի և Save the Children-ի հետ համատեղ իրականացնում ենք երեխաների մասնակցության գնահատում, Child Participation Assessment։ Դա մի մեթոդաբանություն է, որը հաստատված է Եվրոպայի խորհրդի կողմից, և արդեն իսկ այդ մեթոդաբանությունը կիրառվել է մի քանի երկրներում, և մենք ինքներս էլ նույն հաստատված մեթոդաբանությամբ ամբողջությամբ նույնությամբ կիրառելու ենք, որպեսզի տեսնենք, թե մեր մոտ ինչպես է, որ ոլորտներում են հաշվի առնում, որտեղ հաշվի չեն առնում, ընդհանրապես ինչպես է պատկերը հաշվի առնում, չեմ կարող ասել, մի հատ գոսում նասիրենք կտեսնենք, գիտեմ պատասխանը մոտավոր, բայց կարծում եմ փետրվար մարտի կողմերը մյուս տարի մենք արդեն կունենանք արտահերձ զեկույց, որով պարզ կլինի, թե ինչ փուլում ենք մենք գտնվում երեխաների մասնակցության հետ կապված։ Ինչու եմ ասում, նաև մեթոդաբանությունը նույնությամբ ենք կիրառում առանց փոփոխության, որպեսզի մեր արդյունքները նաև համադրելի լինեն այլ երկրների արդյունքների հետ, և հետագայում մենք կիմանանք, թե Եվրոպայի խորհրդի երկրներում մենք որ տեղում ենք, կոպիտ ասած, երեխաների մասնակցության առումով։ Ձեր կարևոր գործերից է նաև դիմում բողոքների հետ կապված այդ գործերին ընթացք տալը, հատկապես ինչ հարցերով են դիմում ծնողները, երեխաների որ իրավունքներն են ավելի հաճախ ոտնահարում։ Մեծամասամբ երբ ծնողները ամուսնալուծվում են կամ իրենից առանձին են ապրում և դեռևս չեն ամուսնալուծվել, երեխաների բնակության և երեխաների տեսակցության խնդիրն է ամենամեծը, երբ ծնողները վիճում են, թե երեխաները ում մոտ պետք է լինեն, արդյոք պետք է իրենք շփվեն մյուս ծնողի հետ, թե չէ, մեծամասամբ այս խնդիրն է։ Նաև հաջորդը դպրոցներում և մանկապարտեզներում երեխաների նկատմամբ բռնության դեպքերին են վերաբերում, այսինքն ցավոք սրտի շատ են, երբ հիմնականում ուսուցիչները կամ մանկապարտեզներում դասերակները որևէ տեսակի բռնություն են կիրառում, դա կլինի ֆիզիկական, թե հոգեբանական, կամ նաև խտրականության դեպքեր են լինում, սրանք են հիմնական այդ մեծ խումբը բողոքների, որ մենք ստանում ենք։ Ունենք նաև այլ իրավունքների հետ կապված դիմում բողոքներ, սակայն այս երկու մեծ խումբնա, որ մենք ունենք։ Ինչպես են ընթացք տրվում է դիմում բողոքների։ Մենք ունենք դիմում, դա օրենքով է կարգավորում, մարդու իրավունքների պաշտպանի մասին, և մենք համաձայն օրենքի ունենք ընթացակարգեր, երբ դիմումը ստանում ենք, արդեն տեսնում ենք նախ առաջին հերթին, պարզում ենք, արդյոք դա մեր լիազորությունների մեջ մտնում է, թե ոչ, որովհետև շատ դեպքերում մարդիկ օրինակ գրում են, որ ասենք թե խնդրում ենք միջնորդել դատարանին,
եւ ինչ որ մի հարց, սակայն օրենքը մեզ հստակորեն արգելում է որևէ ձևով խառնվել դատական գործընթացին։ Բայց եթե օրինակ խնդիրը կապված է դպրոցի հետ կամ ինչ որ համայնքապետարանի, խնամակալության հոգաբարության հանձնաժողովի հետ, մենք անպայման դա արդեն ընդունում ենք քննարկման եւ հետո համապատասխան գրություններ ենք ուղարկում, ուսումնասիրում ենք եւ մեր օրենսդրությունը եւ միջազգային փորձը, որտեւ շատ դեպքերում պարզվում ենք, որ մենք օրինակ այդ խնդրի հետ կապված ունենք օրենսդրական բացեր, այդ ժամանակ արդեն փորձում ենք հղումները տալ միջազգային փաստաթղթերի, օրինակ ՄԱԿ-ի փաստաթղթերի հիմնականում եւ նաեւ այլ երկրների նմանատիպ օրինակներին։ Նախատեսվում է, որ մինչև 2025 թվականը կրթական համակարգ ամբողջովին պիտի ներառական լինի, բայց ներառականության մասին քննարկումներին սովորաբար ներգրավում են միայն հաշմանդամություն ունեցող երեխաների ծնողները, հատուկ մասնագետները, բայց չենք հանդիպում հաշմանդամություն չունեցող երեխաների ծնողների, մանկավարժների։ Սա ինքնին այս մեկուսացում, այս տարանջատումը չի հակասում ներառականության սկզբունքներին, ինչպես պիտի հաղթահարվեն հանրության մեջ այդ վերաբերմունքային խնդիրները, երբ մի կողմի կարծիքը լսվում է, մյուս կողմի կարծիքը չի լսվում։ Ճիշտն ասած, ես շատ քննարկումների ինքս մասնակցել եմ, որտեղ կան նաև միշտ ուսուցիչներ են լինում են պարտադիր, եւ իհարկե կան շատ ծնողներ, որոնք չունեն հաշմանդամություն ունեցող երեխաներ, բայց ես այդ համաձայն եմ, որ պետք է շատ ավելի լայն ընդգրկուն լինի այդ քննարկումները, ավելի շատ մարդկանց մասնակցությամբ, որովհետեւ այս իրազեկումը ներառականության մասին շատ կարևոր է։ Եվ նոր-նոր էր սկսում ներառականության ներդրումը, շատ տեղերում հակազդեցություն կար մարդկանց կողմից, որովհետև իրենք չիմանալով հաշմանդամության մասին, իրենք չիմանալով դրա ներառման կարևորության մասին, ինչ որ ձևով փորձում են հակազդել, բայց ես չեմ ուզում, որ իմ երեխայի կողքը հաշմանդամություն ունեցող երեխա սովորի միասին եւ այլն, այս խնդիրները նախկինում կային, հիմա ավելի քիչ են դա հանդիպում, որովհետեւ նախ ավելի շատ են խոսում այս խնդրի մասին, հետո ունենք մարզեր, որ շատ ավելի շուտ են անցել ներառման եւ այնտեղ արդեն ունենք կուտակված բավականին դրական փորձ եւ մարդիկ լսում են, շփվում են, արդեն ավելի են գիտակցում, ավելի շատ են կարդում, լրատվությամբ ավելի շատ տեղեկատվություն լինում, ինչը արդեն նպաստում է, որ մարդիկ որոշ չափով պատրաստ լինեն, բայց իհարկե շատ կարևորում եմ, որ այս քննարկումները ավելի ընդգրկուն լինեն։ Շատ հաճախ ուղիղ են գալվում ներառականությունը, ինչպես օրինակ, որ հատուկ դպրոցներից երեխաները ուղակի տեղափոխվում են հանրակրթական միջավայր, բայց տեխնիկապես սարքավորումների, գույքի, դասագրքերի, ծրագրերի առումով թերությունները անզենաչքով կան։ Կարելի է հպարտ-հպարտ ասել, որ մենք ընդունում ենք եւ պատրաստ ենք կիրառելու այդ ներառականությունը, բայց եւ ֆինանսապես, եւ ծրագրային առումով մեծ հաշվով պատրաստ չենք։ Այս բացը երբ պիտի լրացվի, ասվում է մինչեւ 2025-ը, բայց մոտ է այդ իրատեսականը։ Շատ կարևոր հարց եք բարձրացնում, երբ դպրոցները պատրաստ չեն լինում, ինչպես նշեցիք, չունեն ինչ-որ նյութեր, հարմարեցված չեն թեքահարթակների, նույնիսկ տարական կամ սանհանգույցները հարմարեցված չեն, շատ ձևերով են անպատրաստ կամ ուսուցիչները չունեն համապատասխան որակավորում, չեն անցել վերապատրաստումներ, սակայն ես կարծում եմ, որ շատ դրանք իհարկե կարևոր հարցեր են, բայց նաև դա չի նշանակում, որ օրինակ հատուկ դպրոցներն էլ դրանք ունեն, իրենք շատ լավ կահավորված են, ամեն ինչը ունեն պատրաստ եւ տալիս են որակյալ կրթություն։ Երբ դուք ցանոթանաք մեր մոնիտորինգային այցերի արդյունքներին, որոնք մենք ամեն տարի միշտ առանձին բաժնով ունենք մարդու իրավունքների պաշտպանի տարեկան հաղորդման մեջ, ապա կտեսնեք, թե որքան խնդիրներ կան հենց այդ հատուկ հաստատություններում։ Իրենք էլ չունեն հարմարեցված դասագրքեր, իրենք էլ ունեն լիքը խնդիրներ կապված թեքահարթակների հետ, համարյա ոչ մի տեղ չկա հարմարեցված սանհանգույց, չունեն այդ գրքերը տարական, ինչը նշանակում է, որ այնտեղ միայն հիմնականում խնամք են իրականացնում, ավելի շատ խնամք, քան թե տալիս են որակյալ կրթություն։ Շատ կարևոր է, որ դպրոցները արդեն իսկ պատրաստ
այդ ամեն ինչ ունենան եւ նոր գնան երեխաները, բայց նաեւ հաշվի առնելով մեր երկրի, ասենք, ֆինանսական վիճակը, չգիտեմ, լիքը խնդիրներ կան, կարծում եմ այնուամենայնիվ որ ճիշտ է ամեն ինչ, ասենք, երեխաներին տեղափոխել դպրոց եւ իրենց ուսուցման հետ միաժամանակ ապահովել այդ հարմարեցումները, վերապատրաստումները, ամեն ինչ։ Ես ես վստահեցնում եմ, որ հատուկ դպրոցները, նրանց մեծ մասը, չեմ ասում բոլորը, բայց նրանց մեծ մասը իրենք էլ չունեն այս հարմարեցումները, իրենք էլ պատրաստ չեն որակյալ կրթություն տրամադրելու եւ ավելի շատ խնամք են տրամադրում, քան թե որակյալ կրթություն։ Ուրեմն ես դիրքից, օրինակ, Հայկական Կարիտաս ընկերությունը կարող է շատ հանգիստ ասել. Խնդրեմ ձեր ներառականությունը, որ մինչև այսօր որևէ լուրջ կամ այդ առումով թերացումները մեծ հաշվով չեն վերացվել, եւ հիմա մենք եկել ենք մեր նախաձեռնությամբ քաղաք միջավայր, որտեղ այդ պայմանները օրինակ ամբողջապես կբավարարվեն։ Այսինքն, որպեսզի չթիրախավորվի այդ ընկերությունը, իսկապես առաջին հայացքից, երկրորդ հայացքից բարի գործ են ուզում անել։ Բայց այնուամենայնիվ ղեկավար Կարիտասի ընկերության ծրագրերի ղեկավարն ընդունում է, որ նախագիծը թերություններ ունի եւ որ պետք է վերամշակվի, լրամշակվի։ Այդ ինչ փոփոխություններ պետք է արվեն, որոնցով քաղաքի կառուցումը ընդունելի լինի, չհակասի հանրային զարգացման սկզբունքներին ու ներառականությանը։ Ահ, միանգամից ասեմ, որ Հայկական Կարիտասին ոչ ոք չի թիրախավորում։ Իրենք շատ հարգված կազմակերպություն են, իրենք շատ մեծ գործեր են անում մանավանդ համայնքներում, օրինակ Գյումրիում ունեն Արեգակ կենտրոնը, ունեն մի շարք ցերեկային կենտրոններ, այսինքն որևէ խնդիր չկա այդտեղ կազմակերպությանը թիրախավորել։ Հակառակը, մենք բոլորը զարմացած ենք, որ Հայկական Կարիտասը կարող էր այսպիսի ծրագիր առաջարկել։ Իրենք ինչ կարող են անել։ Ծրագիրը ինքը շատ լավ ծրագիր է, բայց դա չպետք է լինի առանձնացված ինչ-որ մի բնակավայրում։ Դա կարող է արվի այդ երեխաների բնակության վայրում։ Երբ որ այն ամեն ինչը իրենք որ ինչը որ պլանավորել են, անեն քիչ-քիչ, չէ, իհարկե ամբողջ հանրապետությունում անելու համար դա միլիարդներ կպահանջվի, մենք բոլորս էլ դա հասկանում ենք, բայց եթե համայնք առ համայնք, քաղաք առ քաղաք դա ինչ-որ արվի, մի մասը Կարիտասը, մի մասը պետությունը, մի մասը այլ կազմակերպություն, կարծում եմ ավելի կոգնի մեր գործին, քան թե առանձին իրենց բոլորին հավաքել մի տեղ եւ ահա ստեղծել լավ պայմաններ, բայց իրենց մեկուսացնել բոլորից։ Այսինքն, ամեն դեպքում ինչ փոփոխություններ էլ որ արվեն, քաղաքի կառուցումը ճիշտ չէ։ Առանձնացված բնակավայրի կառուցումը ճիշտ չէ, սա սկզբունք է։ Դա պետք է լինի իրենց բնակության վայրում, իրենց համայնքում։ Մնացածը արդեն որևէ խնդիր չկա, ոչ ոք չի ասում, որ չպետք է, ասենք, լավ դպրոց կառուցել հարմարեցված պայմաններով կամ այլ մշակութային ինչ-որ շենքեր, օջախներ, ինչ-որ բաներ կառուցել, հակառակը շատ լավ է, բայց ոչ առանձին միջավայրում։ Օրակարգում է նաև գիշերօթիկների լուծարման հարցը եւ գիշերօթիկների աշխատակիցները, տնորենները ասում են, որ կան երեխաներ իրենց հաստատություններում, որոնց ընտանիք վերադարձը ուղղակի հնարավոր չէ։ Այս դեպքում ինչպես վարվել, ինչպես աջակցել այդ երեխաներին։ Երեք հենց մեծ քննարկում ենք ունեցել դրա հետ կապված, եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալը ասաց, որ օրինակ իրենց նախարարության ենթակայության վերակազմակերպող 4 հաստատություններում 260 երեխայից 20 երեխա չի կարող հետ վերադառնալ իրենց ընտանիք։ Ինչ են անում նման դեպքում։ Եթե կենսաբանական ընտանիք չկա, փորձում են կենսաբանականին մոտ ընտանիքներ գտնել։ Առաջին հերթին դա ամենալավ տարբերակը խնամակալներն են։ Գիտենք, խնամակալները, դրանք հիմնականում լինում են այդ երեխայի մոտ ազգականները, կլինեն տատիկ, պապիկ, քերի, հորաքույր, մորաքույր, սա իդեալական տարբերակ կլինի, եթե իրենք գնան։ Մենք սրա հետ կապված մի խնդիր ունենք, որ խնամակալությունը վճարովի չէ, այսինքն անվճար է օրենքի համաձայն, եւ շատ ժամանակ ես գիտեմ, որ հարազատները իրենք ցանկանան վերցնել այդ երեխաներին, սակայն իրենք էլ ունեն ֆինանսական խնդիրներ, եւ այս դեպքում լավ կլինի, որ պետությունը աջակցի ֆինանսապես, որովհետեւ վերակազմակերպման գործընթացը իրենից ենթադրում է ընտանիքների նաեւ
աջակցության տրամադրում։ Եվ եթե ընտանիք երեխան չի կարող գնալ իր կենսաբանական ընտանիք, գոնե կգնա խնամակալի ընտանիք, մոտիկ ազգականի բարեկամի ընտանիք, բայց նաև պետությունը կաջակցի այդ ընտանիքին։ Սա մի տարբերակ է, որը կարծում եմ լավագույն տարբերակն է։ Հետո ունենք խնամատար ընտանիքը, իրենք արդեն հիմնականում չունեն ազգակցական կապեր երեխաների հետ, բայց իրենք գումարի դիմաց, այսինքն պետությունը իրենց աշխատավարձ է տալիս և նաև երեխայի խնամքի գումար, որը այս տարի, եթե չեմ սխալվում, մեկ երեխայի համար 150,000 դրամի շրջանակներում է ամսական։ Եվ այդ ընտանիքները պահում են երեխաներին, այսինքն սա ամբողջ աշխարհում ընդունված մոդել է, Հայաստանում էլ արդեն բավականին երկար ժամանակ աշխատում է, 2005-2006 թվականներից փորձնական տարբերակներ, հետո արդեն նաև պետական ծրագիր եղավ, և 70-ից ավել ընտանիք արդեն ունենք Հայաստանում, սա էլ երկրորդ տարբերակն է, որ երեխաները կարող են խնամատար ընտանիքներում ապրել, և նաև վատ տարբերակ է, որ մեկ այլ հաստատություն տանել, բայց սա ասում եմ ամենավատ տարբերակն է, և պետք է լինի ամենածայրահեղ դեպքը, երբ որ խնամակալի մոտ և խնամատարի մոտ հնարավոր չի լինի ինչ-ինչ պատճառներով երեխաներին տեղավորել։ Երեխաների լիարժեք զարգացումը և երջանկությունը հնարավոր է միայն ընտանիքներում, և սա սահմանված մի բան է։ Գիշերօթիկներում, հատուկ հաստատություններում սրա մասին հիշում են, այսինքն պետությունը կամ այս հաստատությունները որքանով են հակված և շահագրգիր, որպեսզի երեխաները իսկապես վերադառնան ընտանիք, և ոչ թե արվի մի բան, որ ֆինանսական աջակցություն իրենք ստանան և մի բան էլ ընդլայնվի իրենց հնարավորությունները։ Գիտեք, ես հասկանում եմ հաստատությունների աշխատակիցներին, ովքեր ինչ-որ ձևով փորձում են ընդդիմանան այս գործընթացին, որովհետև իրենցից շատերը կորցնում են աշխատանքը, և մանավանդ մարզերում այնքան էլ հեշտ չի լինի, որ իրենք գնան և նոր աշխատանք գտնեն։ Այս կողմից ես իրենց հասկանում եմ, սակայն մենք պետք է միշտ հաշվի առնենք, որ առաջնահերթ դա երեխայի լավագույն շահն է, իսկ երեխայի լավագույն շահը պահանջում է, որ ինքը ապրի ընտանիքում, սկզբից իր կենսաբանական ընտանիքում, եթե դա հնարավոր չէ խնամակալի մոտ, եթե դա հնարավոր չէ խնամատար ընտանիքում։ Սա սկզբունք է, որ մենք պետք է միշտ պահենք, բայց նաև գտնում եմ, որ պետությունը պետք է լուրջ քայլեր ձեռնարկի, որպեսզի հաստատությունների աշխատակազմի համար նոր հնարավորություններ գտնի։ Օրինակ, խոսում են, որ իրենց առաջարկել են աշխատել որպես ուսուցչի օգնական, գիտեք, այս ներառման գործընթացում ուսուցիչները պետք է օգնականներ ունենան, ովքեր հենց հատուկ կրթական կարիքներ ունեցող երեխաների կամ հաշմանդամություն ունեցող երեխաների հետ կաշխատեն։ Սա մի տարբերակ է, որը կարծում եմ լավ տարբերակ է, կամ իրենց կարող են ընդգրկել որոշ վերապատրաստման ծրագրերի մեջ, և իրենք ստանան նոր մասնագիտացում, կամ չգիտեմ, իրենք երեխաների խնամքի մեծ փորձ ունեն, կարող են մանկապարտեզներում աշխատել, դպրոցներում աշխատել, իրենց նաև առաջարկել են որպես խնամատար ծնող աշխատել, այսինքն հնարավորությունները կան, բայց պետությունը պետք է լուրջ ջանքեր ներդնի, որ այս մարդիկ իրոք գործազրկ չմնան, սա շատ կարևոր է։ Իրենց իրավունքներն էլ պիտի, իհարկե, անպայման իրենց իրավունքներն էլ պետք է հաշվի առնվի, բայց էլ եմ ասում, առաջնահերթը երեխաների իրավունքներն է։ Օրենսդրական դաշտում ինչ առաջնահերթության բացեր կան, որոնք պետք է լրացվեն, որպեսզի մեր երեխաները ավելի երջանիկ լինեն։ Շատ մեծ աշխատանք ունենք, մենք ունենք երեխաների իրավունքների պաշտպանության չգործող համակարգ, սովորաբար ասում են երաստիճան համակարգ ունենք, նկատի ունենալով համայնքային մակարդակ, մարզային մակարդակ և հանրապետական մակարդակ։ Համայնքային մակարդակում գործում են խնամակալության և հոգաբարձության մարմինները և նրանցքից հանձնաժողովները, որոնք ուղղակի թղթի վրա են գործում, իրենք իրականում մեծամասամբ գոյություն չունեն, մի շարք օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով, դրա հետ կապված շատ ուսումնասիրություններ, հետազոտություններ կան, մարդու իրավունքների պաշտպանը 2 տարի առաջ արտահերթ զեկույց հրապարակեց խնամակալության հոգաբարձության մարմինների գործունեության վերաբերյալ, ինքը ընդհանրապես չի աշխատում,
Երկրորդ մակարդակը մարզային մակարդակը, որը այս երեք մակարդակներից միակ վճարովին է, որ իրենք այդ աշխատանքի համար գումար են ստանում, բայց ստեղել մենք լիքը խնդիրներ ունենք, երբ բաժնում 5 կամ 6 աշխատակից կա, բայց իրենք զբաղվում են ամբողջ մարզում մարզի երեխաների խնդիրներով, որը գործնականում անհնար է։ Իրենք նույնիսկ պետք է տուն այցեր կատարեն, բայց պատկերացրեք, օրինակ Լոռու մարզում կա 113 համայնք, նրանցից շատերը բավականին հեռու են գտնվում մարզկենտրոնից, հիմա այս 5-6 աշխատակիցը ինչպես պետք է այս 113 համայնքներ այցելեն, զբաղվեն երեխաների իրավունքներով եւ այլն։ Եվ հանրապետական մակարդակում ունենք երեխաների իրավունքների պաշտպանության ազգային հանձնաժողով, որը պետք է տարեկան առնվազն 2 թե 3 անգամ նիստեր ունենալ, բայց վերջին անգամ դա կարծեմ 2014 թե 15 թվականին է եղել նիստը, այսինքն ինքն էլ զուտ թղթի վրա է եւ 4-5 տարի է արդեն ընդհանրապես չի գործում։ Մենք պետք է կարգավորենք այս համակարգը, այդ թվում լուրջ օրենսդրական փոփոխություններ նախաձեռնելով։ Այսինքն եւ բարոյական եւ օրենսդրական դաշտում անելիքները շատ են։ Շատ են, այո։ Շնորհակալություն։ Լրատվական ռադիոյի եթերում թարմ ուղեղովներ, այսօր մեր հաղորդման հյուրներ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Էդուրադ Իսրայելյանը, ես Լիլիթ Հարությունյանն եմ, կհանդիպենք։